Grigorian Hovhannes Roberti? Ha, ես եմ, հետո? Բարև ձեզ, ես հեշտակ եմ. Ինչ հետաքրքիր մարդիկ են ես մարդիկ, անպայմանա ես վիճակով կոմոտ գամ, որ դու հավատաս, որ ես իրոք հեշտակ եմ? Բա որ կարողանում եք սենց գաք, ինչ եք սկզբից հասարակ ձևով գալի, որ մարդկանց գցեք թյուրի մածության մեջ, ես էլ ձեզ կոպտեցի։ Առաջինը, առանց դուրը թակելու մարդկանց տուն ներխուժելը, սիրուն չի։ Երկրորդն էլ, այնտեղից այստեղ հայտնվելը ինձնից մեծ էներգիա տարավ, հենց նոր ես քո պատճառով շատ հոգնեցի։ Կներեք ինձ, բայց չեք ասի, ինչի համար եք եկել։ Անցնեմ գործի, ամեն տարի երկնքում անցկացվում է խաղարկություն, որտեղ երկիր բոլորակի բնակիչներից մեկը շահում է, այս տարի շահել ես դու։ Վեն եմ շահը։ Չէ, դու շահել ես ընտրելու հնարավորություն, ես կեզ կառաջարկեմ երեք տարբերակ, բայց դու իրավունք ունես ընտրելու միայն մեկը։ Որը կընտրես, աշխարհի փողերը, որոնց չափուր սահման չկա, սերը, որը դու կվայելես և պոետները այդ սիրո մասին գրքեր կգրեն, թե իմաստությունը կընտրես, որ դառնաս աշխարհի իմաստունների իմաստունը։ Ես ընտրում եմ իմաստությունը, ես ուզում եմ լինել իմաստունների իմաստունը։ Արին ես դիտը վաճար։ Պողը վեկալ էի։